John, Ari. Ari Zongang. Tung-nu. Երևի չեն լսում, արի մի քիչ ավելի ուժեղ ծեցենք։ Կընց, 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 կընց։ Դրախտի անցավ երին, անմահական մեկ տարումի շուրթ էին։ Սախած դաշտում նորից տեսան իմ եյարի, Իբրան եմ անին կեմ անի մարարի, Վարդեր ծանել մեր սիրոչանապարի, Բարև ձեզ, մենք եկել ենք հեռավոր Լապլանդիայից։ Արանգեր ջան, ես ասել եմ մենակ ձունանուշի գա, ոչ թե ձունանուշի կութերաշով գա դա։ Ինչ չարաճիճի բալիկ ես դու։ Բալիկը հետինը տա եղնիկ գզող։ Լմի վարկը նա աղբր ջան, ժուս մնա։ Ինչպես է ձեր անունը հրաշագեղը ազիս։ Իր անունը Ձյունանուշիկ է։ Այսով այս մալականը վերջնին էր սանդրում։ Ռնգեր ջան, քեզի կարանք մենք խտրենք խոսքի դու եթե զբաղնիկ թրաշվես։ Մենք մինչև այդ մերկու բար խոսանք, էլի։ Ուր են երեխաները, մենք երեխաների համար ենք եկել։ Զբաղնիկում, որ ոտդ մի նամիս կաղկցես, կլինեն երեխաները։ Այ մի հատ գաշ։ Ներողը լնես։ Այլի։ Հալ ամա։ Աղպրս ինչ կա ես աղջկա էդ։ Ճիշտ նսած չհասկացա այսինքն։ Աշիկը որն աղպրս խոսքի ինչ գործ ունես աղպրս աղջկա էդ։ Չեմ հասկանում էդ, հա, ուղեղիս մեզ չի տեղավորվում։ Աղպրս չեմ հասկանում, որ չի տեղավորվում, աղպրս ինչ ես ան, մոբ այս աղջկը քեր։ Աղպրս թարսա, թարսանգ է։ Այս այմի հանգի թորս, աղպեր, չի էրեմ իմ թորս։ Այս աղպեր, ես նորմալ խոշամ, Դե ձև ենք բրնը, էլի փող ենք բրնում։ Մել ես իլ եմ, էրեմ ճանիտ։ Այս կարգին մուժիկ ես շում աշում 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 Չեմ կարում քնեմ, չեմ կարում քնեմ։ Ինչի երբ ես տեսը, որ… Նոր։ Զարմանալի է… Միար բան խնձեմ էլի աղպերես, ես գիտեմ, որ դու աստած ուզում ես, որ ինգ լավը լինել է մեր մեր շխոշկի։ Ինչի լենգ է, ասինք ես առաջի հանդիպում Աղպրես, դե քեր չշոգի, չշոգի, գրակով, գրակով։ Այ, զանգակն էր, զանգակն էր։ Արա, աղպրես, ես իչ չուղա։ Ինչ է։ Ես, որ, ես, աղպրես, պլենդուզը, ես իմ ինչ ես մրել։ Ահա, ես արմատուրի հետ ես, սա կոչվում է գավազան։ Գավազան, աղպր գիտենք ես Սևանից եք, չէ բերում։ Խի Սևանից։ Լավ, աղպր ես եղանակի տեսություն նայմ ենք, Սևանի գավազան, որ ասում ես է չի ինգեր։ Սի դեպիլ չենք էլի ինգեր։ Իրոք, իրոք։ Լավ, մերեմ ճանիտ, կարում ես, չէ Ես քո ցանկությունը իրականացնեմ, եթե դու պապիկի համար արտսնես։ Դու երկու տար, դուք երեք տար, այդ դու չորս տար, այդ դուք հինգ տար, այդ դուք հինգը ճիշտա, ճիշտա, ապրես, ապրես, ես հիմա իմ փայտիկով իրականացնեմ քո ցանկությունը, ես չորում աղպեր, թող երկու բար խոշան կլինգ է, լավ, դայամ, դավայ, նայարի վայ, Ոնց ես պուշկին։ Հիմա կարում եմ քեզի խոսքիտ ես պրոբնի պաչեմ, որ իմանամ ինչ իմար վիզ դնեմ։
Հինենց մտածում ես կարաս, եթե կարաս պաչի։ Ամեք շմորդի գաս հարմար չի։ Սի, բայց դու ինչ չոբան ես։ Ոչ չոբան ես, ինչ դեմ ես խոսում ապագա մարդուտ հետ։ Կարող եմ հետ ներվերս ուտես գնաս ապագա ամաներդ լվաս։ Ես գնում եմ, հա դու գրեհիկ ես ուղակի։ Ավոչ, ավոչ, մի մարկյան սպասիր, մի գնա։ Ես կեզ ունեմ մի խիզախ առաջարկ։ Ես մարդիկը կարաս ծախես։ Գողցածա մեջը լավ փող կա է։ Ես հենց հիմա միլիցիա եմ կանչում, հենց հիմա։ Չէ, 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 ձև չկա, դրանք առնող չեն։ Չես տղեն, չէ, դու լրիվ աննորմալ ես, ես գնում, ես չեմ ուզում մի վարկյան ավել հետը։ Եմ մի վարկյան այդ ծավտանեմ, չես ուզում առաջարկս մինչև վերջ լսես։ Հլա։ Արի։ Վիխածի զամինյա։ Վիխածի պոդլիտրուս։ Չէ, ստոպ։ Ես սիրահարվում եմ արդեն, լսի, իմ ամբողջ կյանքի երազանքը եղել այն, որ ինձ տենց ասեն, լսի, դու ինձ ասեցիր տրուս, լսի, ես գժվում եմ այդ արտահայտության համար, գիտես ոնց եմ սիրում, որ ինձ տենց են, ասում, դու հրաշք ես, ես չգիտեմ, շատ ուրախ եմ, որ ինձ տենց ասեցիր. Իսկ ես? Ոնց ես? Դու գոնե գիտես այդ իմ ամբողջ կյանքի սիրած կոմպլիմենտն ա եղել։ Ես գժվում եմ քո համար։ Ես սիրահարված եմ քեզ, շնորհակալ եմ։ Այս ուրը ցնցար դու գրքիս ընկեր։ Մենք պետք է գնանք։ Մենք շատ շտապում ենք, դեռ էլիտներ պիտի մտնենք, դեռ տներ պիտի մտնենք, արի։ Էլի մի վարկյան ախբրես, արա դուք տներ եք մտնում անգեր։ Ահա։ Ապա լսի, այս մեր վերևի հարգի Արևանը Երկու շաբաթով Ստամբուլա, դու ունե լավ ապրանք կան դեր լքեք ապա։ Մերսի, մերսի։